Սիրոտոներից մինչև մարտիրուհը։ Գիծյանը համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Գլխավոր դատախազությունը ազգային ժողովի հանրապետական խմբակցության նախկին պատգամավոր Կարեն Ավագյանից Հօգուտ Հայաստանի պահանջում է բռնագանձել 10 անշարժ գույք, որից 3-ը գտնվում են կենտրոն վարչական շրջանում, 12.718.000 դրամ որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ։ Սերժ Սարգսյանի առնչությամբ հարուցված նոր քրեական վարույթով կիրառված խափանման միջոցը երկրից չբացակայելու արգելքը վերացվել է դատարանի կողմից։ Գլխավոր դատախազությունը վերաքննիչ բողոք կներկայացնի հակակոռուպցիոն դատարանի այս որոշման դեմ։ Փետրվարի 18-ին ահազանգ է ստացվել, որ Մայրաքաղաքի Աջափնյակ վարչական շրջանի բակերից մեկում վիճաբանությունը եւ կրակոցների ձայներ են լսվել։ Պարզվել է, որ կան դանակահարված հրազենային վնասվածքներով անձինք տեղափոխված բժշկական կենտրոններ, նրանցից մեկը Երևանի բնակիչ 45-ամյա Արսեն Վարդանյանը հիվանդանոցում մահացել է։ Նախնական տվյալներով հիվանդանոց է տեղափոխվել 7 քաղաքացի։ Փետրվարի 15-ին տեղեկություն է ստացվել, որ Երևանի Բագրևանդ փողոցում գտնվող Royal Երևան ռեստորանի դիմաց ծեծկռտուք է տեղի ունենում։ Իրավապանելը խուլիգանություն կատարելու համար ձերբակալել են Կոտայքի մարզի բնակիչ 39-ամյա Արթուրին, Երևանի բնակիչներ 23-ամյա Սերգեյին, 20-ամյա Հարութին, 22-ամյա Ֆելիքսին, 23-ամյա Արմանին, 40-ամյա Յանիսին եւ 46-ամյա Վադիմին։ Փետրվարի 16-ին տեղեկություններ են ստացվել, որ Այնթափ գյուղի շրջանաձև երթևեկության Խաչմերուկի մոտ գտնվող հարակից տարածքում ծեծկռտուք է տեղի ունենում։ Պարզվել է, որ Արարատի մարզի բնակիչներ 24-ամյա Գառնիկի եւ 23-ամյա Նարեկի հետ կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել են նշված տարածք BMW X5 մակնիշի ավտոմեքենայով ժամանած Արարատի մարզի բնակիչներ 41-ամյա Սևադան, 16-ամյա Աման, 15-ամյա Ահն, 18-ամյա Վանուշը եւ 17-ամյա Ակն, որի ընթացքում վարորդ Սևադան քաշքշել է Գառնիկին, այնուհետեւ Ահն ձեռքին եղած քարով հարվածել վերջինիս գլխին։ Փետրվարի 13-ին Կապանի շինարարների փողոցի շենքերից մեկում հայտնաբերվել է 28-ամյա մի երիտասարդ, նա նախորդ տարվանից հետախուզվում էր սպանության փորձի եւ զենքզինամթերքի ապօրինի շրջանառության մեղադրանքով։ Փետրվարի 13-ին Երևանի Դանիել Վարուժան թղամասի շենքերից մեկի բակում ձերբակալվել է 23-ամյա մի երիտասարդ, որը հետախուզվում էր խուլիգանության մեղադրանքով։ Փետրվարի 13-ին Բյուրեղավան քաղաքում ձերբակալվել է Աբովյան քաղաքի բնակիչ 44-ամյա մի տղամարդ, նա հետախուզվում էր անձի տիրապետությունից դուրս եկած գույքին տիրանալու մեղադրանքով։ Տեղեկություններ են ստացվել, որ Էջմիածին քաղաքի 67-ամյա բնակիչը առանց համապատասխան թույլտվության պատրաստում եւ իրացնում է ալկոհոլային խմիչքներ։ Կատարված զննությամբ տղամարդու տանը նկուղում հայտնաբերվել են տարբեր արողությամբ տարաների մեջ լցված 1680 լիտր գինի եւ 411 լիտր օղի։ Փետրվարի 12-ին համայնքային ոստիկանության ներկայացուցիչներն այցելել են Դիլիջան քաղաքի բնակիչ 51-ամյա տղամարդու բնակարան, որտեղ խոհանոցի ակնհայտ տեսանելի հատվածում նկատել են թմրանյութի նմանվող զանգվածով թափանցիկ տոպրակ։ Նա ձերբակալվել է, հայտնաբերվել է 74.73 գրամ թմրամիջոցի նմանվող զանգված։ Փետրվարի 18-ին Երևան-Սևան ավտոճանապարհին Տավուշի մարզի բնակիչ 29-ամյա Զավերն իր վարած Opel Zafira մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, մխրճվել երկաթե արգելապատնեշների մեջ։ 3 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Փետրվարի 17-ին Մարգարավանաձոր Տաշիր ավտոճանապարհին Լոռու մարզի բնակիչ 30-ամյա Կարենն իր վարած Mercedes մակնիշի ավտոքարշակով ընթացքի ժամանակ հետևի անիվներից մեկը պոկվել է եւ հարվածել ընթացող Արագածոտնի մարզի բնակիչներ 21-ամյա Մարտինի վարած VAZ 2121 եւ 38-ամյա Հայկի վարած VAZ 2101 մակնիշի ավտոմեքենային տուժածներ չկան։